Սիրելի հետևորդներս, բարևներ, բարի լույս բոլորիդ, ոնց եք, քեֆ, հալ, տրամադրություն։ Սիրելի հետևորդներս, ես շատ-շատ շնորհակալ եմ, շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, շնորհակալ եմ շատ, անչափ զգացված եմ, Աշոտիս, որ այդքան բարեմաղթանքներ եք գրել։ Այո, տղայիս ճանապարհեցի, մեկ ամսից կգամ եւ թող բոլոր զինծառայողներն էլ, բոլոր զինվորներն էլ անփորձանք ծառայեն, վերադառնան իրենց տները։ Առհասարակ բոլոր մարդիկ թող անփորձանք լինեն, ուրախ լինեն, առողջ լինեն։ Գոհ եմ, սիրելի հետևորդներս, եւ ուրախ եմ, որ հենց դուք եք իմ հետևորդները, այդքան ուշադիր, այդքան բարի եւ այդքան խելացի եւ իմ աշխատանքը գնահատող։ Գործից գամ, կգնամ անմիջապես հողամաս։ Համով կոֆե է։ Չկա, այնքան զբաղված էի, որ չկարողացա պատասխանել մեկնաբանություններին, նաև չեմ կարողանում ուղիղ եթերով միանալ ձեզ։ Այնքան եմ ուզում, գալիս է այդ իրիկվա ժամը, արդեն ահավոր հոգնած եմ լինում, գործերս շատ։ Տեսնեմ մի օր երբ կթեթևանամ, ուղիղ եթերով կմիանամ, մի քիչ կզրուցենք։ Սիրելի հետևորդներ, Եղեգնաձորում ենք, ամեն անգամ այստեղից անցնելիս ես տեսնում եմ ծաղիկի այդ ինչեր, շիթիլներ, սատիլներ, ուզում եմ գողանամ եւ այսօր այդ օրն է գողության, գնացինք։ Ով ուզում ա նայ, ընկերուհիս էլ ասում ա՝ մի գողացիք, բռնեն կդատեն։ Հիմա չգիտեմ, բայց մի բան գիտեմ, որ ծաղիկի գողը գող չի։ Վրաս կխոսան, չեն խոսա, բայց գողանալու եմ։ Մի երկու հատ, մի երկու հատ։ Էս են գազարագույն ծաղիկներից ա, չէ՞։ Համեմ էլ կա ստե։ Մի երկու հատ կներեք ումն ա, բայց գողացա։ Տատի ջան, կարամ գողանա։ Ամեն անգամ անցնելուց ասում եմ, տենաս ումն ա, ասեմ, վերցնեմ, տանեմ։ Հա, հանե, ոյ ապրես, տատի ջան։ Կարաս էջս հետևես YouTube-ով։ Ես չեմ հասկանում այս զահաներից դեռ։ Նազելինաս, տես ինչ գործեր եմ անում, հողամաս եմ մշակում, զարմանալու բաներ։ Ջահել ես հասակի։ Տատի գործերս նայի, ջահելությանս մի խափնվի։ Նազելինաս, անգլերեն, կգրես, կնայես։ Ծաղիկների նկատմամբ ուշադիր ես, արդեն պարզ է, որ հողամասության հետ կապ ունես։ Գողանամ, չէ, տատ։ Ապրես։ Ահա, տերն է, սերին է։ Տատը հողամասի տերն է։ Հա։ Սրանք գազարագույն են, չէ՞։ Տարբեր գույներ։ Այ ապրեք դուք, հա, շատ շնորհակալ եմ։ Կհանեմ։ Հա, գիտեմ, տատ։ Դե գնացեք ձեզ։ Ապրես, ապրես։ Տեսար սերին։ Ես էլ ուզում եմ։ Ինձ ավելի սիրուն լավ ծաղիկն է, հալա ես սովորական հող։ Կբերես, տատ։ Ինչ ծաղիկ ուզես, ես քեզ կտամ։ Այ, ստե զբլանոցում է, էլ ջարդված թեշ, 10 տորթ եմ նվաճել եմ, պիտի տենաս ինչ արա։ Կարող է այն շենքի դեմը։ Այ, այն շենքը որ կա։ Էնի քոնն ա, հա։ Տատ, այ տատ, ինձ սատիլներ կտաս։ Եկան յանել ես շնիկնի Հա։ անել եմ, ծախ տուսայդել։ Գամ վերցեմ։ Հա, Հեսա գալիս եմ հետդ։ Կորչի գործը։ Հա, հեսա գալիս ենք, տատ։ Կան մի քիչ ստե գողանամ։ Սովորական հողի մեջին ա, բայց են Չէ, սերին է։ Կտամ են։ Հեսա գալիս եմ, հեսա գալիս եմ։ Մի քիչ աստրա, տեսականի շատ ա, ինձ տերը թույլ ա տվել։ Նա բացի էդ էլ, երկնային տերն էլ իմ կողմից եղավ, էլի, գողություն չեղավ, սա եղավ եղավ նվիրաբերել, նվիրատվություն։ Տատի հետևից էթանք հեսա։ Բա, Եղեգնաձորից էլ ծաղիկ տարան, բա, սիրելի հետևորդներ։ Ջրած, սեր նկարում ա, չէ՞։ Բեջարած։ Լույսը վառվում ա, չէ՞, սեր, հո չի թրթռում, այս կապույտի։ Սևի վրի լույսը։ Հա։ Հա։ Էսի են գազարագույններն ա, որ հողամասում դնում ես, ինքը այդ որդ բլոշ չի գալի, պաշտպանում ա միջատներից։ Քանի կալի վրա եմ տանեմ։ Ավրիր էլի։ Աչի մեկա սածիլելու են իրանք։ Վերջ։ Ոնց որ թե վերջ։ Գնացինք այս տատիկի հետևից, այդ անվեշերը վերջ է, մեղկա։ Ափսոս, որ ցելոֆան չունենք։ Չէ, տատի եկանք։ Հեռու ա, էս շենք։ Չէ, էն շենք, չէ, այն յանին, հələ մի հատ կարմիր այդ փոքր ծաղիկն են, որ պացում այ։ Հա։ Ընդանից, այն յուղը ամանի մեջով կտամ, կտանես կամ հենց ասես, կանես սատիլ Հա, տուր օգնեմ տատս։ Թափում ա։ Տուր, տուր, տուր։ Տուր ես կօգնեմ։ Ինքը սերմը թափում, այս ցավոքն ամենա։ Էն էլ տուր, ահա։ Չէ, բան որ վենես բավոց կքայլեմ։ Հեստո քայլեմ։ Հա, էդի համ էլ ձեռնափայտ, ա։ Կարում կկայս, պետք է ջրես, որ դուրս գա։ Հա։ Էդի ձեռնափայտ, ա, համ էլ տատ։ Դա ամանեքի մեջ են, ամբողջ կվարտիրայի հայացած ծաղը, դեռ ծաղ թևով ջրեմ է։ Ու ամեն օր։ Ապրես, առողջություն քեզ։ Սիրում եմ, լի օզոր չի։ Ես էլ եմ սիրում, լի։ Ես էլ հողամաս եմ։ Ես էլ հողամաս եմ սիրում մշակել։ Ով է դելա, այն Հա։ քաղաքապետարանը, որ վարդեր ա տնկել, մեն որ այդ քաղաքապետը եկել էր հայաթը, ասել էր այդ գեդրի մեջ էին, պասուջի մեջ էին, վարդը այդ աշան պասվել ա, ստաստեր բոյ քաշե, որը Բարև ձեզ։ Բարև, որովհետև տերություն չեն անում։ Եկան որ ծաղիկ գողանա ես շենքի հայա։ Այ, կել։ Էս Դերը սեփական տուն ա, հա։ Չէ, կվարտիրա ա, տատ, բայց ես հողամաս ունեմ։ Որ ես կվարտիրա, սա հայաթը դան չի։ Չէ, ես հողամաս ունեմ։ Այն ա մեր շենքը։ Հա, հողամաս ունեմ, տատ։ Բանն ա, էլի, տանում եմ հեռուտեղ, սածիլում եմ իմ հողամասում։ Հեսա, դե Եղեգնաձորում կվարտիրաները շատ են։ Դու չէիր ուզում, Ես Սերինե։ շամ եմ խրթները դուսակալ, ես խիտ է մնում, ինչի համար։ Հա, խիտ պետք չի, պիտի նոսր լինի։ Հազար մարդ է, երկու օր երկու քանի մարդ են տալու, որ սերական է։ Տես, Սերին, հասանք այն, որ Սերինը, հիշում ես, ամեն անգամ ստեղից անցնելուց ասում ենք, «Տեն ասես ծաղիկները ումն ա, ով ա այդ կոչաղը»։ Փաստորեն տատն ա այս կոչաղը։ Տանեմ, սիրուն կսածիլեմ, հողամասս կսիրունանա, գեղեցիկ, դրախտավայր։ Հրաշքարը, բա որ ստախտում ա։ Մենք ամեն անգամ անցել ենք, տեսել ենք, ամեն անգամ, Հողի մեջի ծաղիկ գալի։ ամեն անգամ անցել ենք, տեսել ենք։ Օ, եկանք դրախտավայր, դե արի։ Վայ, ես ինչ սիրուն ծաղիկներ ունես։ Սա օրը Ես ես ճանաչում եմ, դուք բան եք, չէ՞, ասենց անցած անգամ դուք են կամուրջի մոտն եք, չէ՞, նկա, ես ձեր վիդեոն տեսել եմ։ Դու իմ հետևորդն ես, Նազելին Նազն է։ Ապրես շատ, տեսնում եք, սիրելի հետևորդներս, իմ հետևորդների մեջ փոքրիկներ էլ կան։ Ես էլ ասեմ, այս երեխան ինչ է, ասենց ուրախ-ուրախ գալի։ Դու մի ասա իմ հետևորդն է։ Ճանաչեցի ձեզ։ Հա։ Դե սպասի, բան եմ ասում, ապեր։ Այ էս աստրաչի, այն որ բանը, որ ամաների Կանգնի հելը։ Կանգնի, էնի էս ակնոցս սենց։ Գնում ես, քեզ պաղպաղակ ես առնում։ Չի։ Գնա։ Չէ, պաղպաղակ ես առնում որ։ Չէ, չէ, գնա։ Լավ էլի։ Չէ, ի սրտե գնա։ Պաղպաղակ կառնես, կնստես այն հովբի սետկում կուտես, գնա։ Հեն, տատ։ Էս գիտես որն է։ Որն է, տատ։ Էս գիտես որն է։ Այ այնը կնդեղ մի հատ պաստածը կա, այն որ երեխեք։ Կարող է մի հատ տոպրակ ունենաս։ Հա, մի հատ տոպրակ ես կտամ։ Տատ, էս ինչ սիրուն։ Հա, էս ինչ սիրուն է։ Աստրայցի այ այնտեղ կա ցանում։ Լանջատի ձենս բան չլի։ Չէ, հա։ Ինչը չէ, նկարում Մեկ, հա։ Տատի, էն ինչ ես անում, տատ։ Սիրուն են, չէ՞։ Այսքան տատի, ոնց ես դու այսքանը ջրում։ Տատ, այսքանը դու ոնց ես ջրում։ Ստա մեջը լցրի, այն ինչ տեսակ ասես կա։ Հա։ Այս բաներից է, շնիկներից են դե ցանել։ Հա, կտաս շնիկ էլ։ Լիքն է։ Այս տանջել, տանջել են, շատ սիրուն են, Բա էդ եմ ասում։ Տատ, էս քրիզանթեմները են սիրուններից է, չէ, որ ծողքում։ Աստանք լիքն են, սա հանի։ Հեսա տես տանջել այս տանք, որ երգին անմահ ցուցակալ են, սել մեր լիքն է, Հա։ վայ տակ։ Ահա, տատի։ Այդ դրանք Երագացրի տանք սա ծաղիկներ մինե, մինի սիրուն է։ Մեկը մեկից, մեկը մեկից սիրուն։ Հանել է, այդ տեղին է, չէ իմս մի հատ ուրիշ ձև կա, մեխադի նման է, դա սիրուն է։ Սերին էլ է պայստ է։ Սեր։ Հեսա, հալը տես, Հա, տատ, էդ ինչ ծաղիկ է։ հենակն դե տես, շնիկ է էսա, նայես, Հա։ այ էս։ Հա։ Շնիկներն այ էս, այնակ այնտեղ մեմեկի կա։ Դե էսի դիրս տե, տատի։ Գիտես ինչ քան եմ ցանել։ Էդի Այս դիրս տե, Չէ, դիր։ խառնի դες տանց փոքր ալի, թե էս առանձին տնե։ Հա։ Էս փոքր ալի, հետո տանք սաղ տարբեր գույների է։ Ահա։ Սա եկ ասեմ, շնիկներն այ էս է։ Էս դե ցանել եմ։ Հա։ Հա, էս նայ տես, էհե։ Էս առանձին մի բանի մեջ է դիր։ Ահա։ Տանցից այնտեղ էլ կա։ Ուրի, էդ ինչ գույն է, տատի։ Հենա տես, Սեր ինքը տենում հեռվից չես, պահի կարմիր է, ինձ հեսա։ Հա։ Ին երևեմ ա քոլից է։ Ահա։ Կարմիր տեղին ամեն գույներ կա։ Ձեր Մերվակոյան ամեն տարի ցանը։ Փաստորեն այս հրաշք այգին տատիինն էր։ Այս տատիկն է մշակում։ Էլ այն շնիկները ինձ սիրուն ծաղկել են։ Տատի, բա ինչ ասիր ծաղկամանով մի հատ նվեր կտամ։ Ո՞րն ես ծաղկամանով տալի։ Կտամ, հենց ամրացել եմ։ Էլի նույնն են։ Հա, էլ այս դեղին շնիկից, տատի, այս դեղին շնիկից չունես։ Մի հատ կտամ ամանով։ Այ Իսի։ այս ծաղիկը, որ դու ինձան բերել ես, չէ՞։ Հա։ Էս Հա, ընտանի չի, մեխաջի պես բացվում է։ Այս տանքել, հա։ տանք հրաշք են։ Հա, այն գունավոր ծաղիկներն են, հա։ Այս տես տալիս են։ Ապրես։ Ես կտնեմ, սպասեմ հատ։ Սիրելի հետևորդներ, սա տատը դույլով նվեր տվեց ինձ։ Չէ, այն ոչ, մի հատ փոքրը կա, բացված։ Տատի, սրանք ինչ ծաղիկ են։ Այ սրանք։ Տատին գնաց, քանի որ գնաց, թող գնա։ Ինչ ծաղիկ էլ լինի, ես երկու հատ տարամ։ Տատին թույլտվությունը տվել է։ Սերժ, ես կարմիրներն ինչ են։ Ինչ են։ Ոնց որ են իմ թիթեռնիկները որ կա, է։ Նայ, ինձ շնիկ ա տալիս աղկում։ Հələ պայտատու վրա։ Որը։ Սրանցից։ Պետք է հերիք։ Всё։ Որը։ Սերին պայտատու վրա։ Էդ էլ ես նվեր տալի։ Էդ էլ ես նվեր տալի, տատ։ Ոյ օպրես։ Ոչինչ, սես կբռնեն։ Բարև ձեզ։ Այ ես էլ ա նվեր տալի տատին ինձ։ Հա, շատ սիրուն է։ Հա։ Հա։ Արև մենք նման ես լավ չեմ տենում, ինչ եմ նկարում։ Շատ ուրիշ լավ, էս տանից էլ կհանեմ կտամ։ Հա։ Նացիկ ստե։ Ինքը սիրուն ծաղիկն է։ Էս էլ բա որ ծաղկած է։ Հա, ծաղկած ժամանակ էլ կգանք։ Էն մախմարս եկա։ Սեր հələ ստե պահի, սեր տենանք ստե ինչ է։ Ստեղ էլ էլի քրիզանթեմներ են։ Մի հատ է բացված ժամանակ կտանք, տատի։ Հա։ Չի բացանում, տանը գնամ եմ քոյ, այդտեղ քաշում։ Քրիզանթեմներ էին, են էլ սիրուն այգի է։ Ասի, հա, բայ բերեմ սաճիլների վրա լցնեմ։ Սաճիլներս բերեմ թրջեմ կչորանա։ Սպասի գնամ բերեմ, դու նստի ստե, էթան բերեմ։ Էս էլ Հա, բոյ քաշ կարերի։ Կարճերից, հա, տատ։ Բերեմ ծաղիկներս թրջեմ, շոգից չթառում են, որ մինչև հողամաս հասցնեմ սրանց։ Այսօր ծաղկի օր էր։ Ցեխը որ հովտեղ դնենք։ Չեմ գնում, չեմ գնում, ստեղ եմ։ Սիրունը ուր է թա։ Հազիվ սիրուն տեղ ա եկե։ Եկա պուլպուլակ, էս ինչ խռովա։ Հա, ձեռքս կպ։ Այս ինչ հոմոն։ Փաստորեն էս չի աշխատում, հա փակելուց է ուժեղանում, հա բացելուց։ Լավ էր, լավ էր։ Այ վայ։ Բրա արկածներ էլ ա պատահում։ Արկածներով լի օր։ Գնացինք։ Աղջի տատը այնքան ծաղիկ տվեց, վայ թե երկու ռես անենք։ Որտե՞։ Էս էլ ձեր ծաղիկներն ա։ Էս էլ էս սերն իրան է նկարի։ Էս էլ էս տոտ Էս էլ էս տոտայի ծաղիկներն ա, ասում ա մեր ծաղիկների։ Չեմ նկարում, արի։ Արի։ Չէ, չի նկարում։ Չեմ նկարի, արի։ Շատ լավն ա։ Դրանց լավ չի գա, պիոններից են լավ գալի, ներս ա պիոն։ Հա, տեսա։ Էս էլ ա ձերը։ Մեր խաղները, Հա, մեր խաղները։ հա, ձերն ա։ Նա չկա, ծաղկած չկա, ասել, բայց ծաղկածները քաղել են։ Չէ, կարամ արմատով հանեմ տանեմ։ Հեռու, սերին, հեռու պայ, որ էլ։ Այսի ինչ, հա, այսի եմ ուզում, սրանց էլ հա։ Փիփեր։ Ուրիշ գույն ա։ Դե տենում եմ, փիփեր։ Հա, կանի, սեր։ Հա, Տան մեջ դնեցի։ Տանում եմ, որ ցանեմ հողամասս։ Գցի։ Մեխակներս ում նվիրեմ։ Ձեր շպիլկան դնեմ ստե։ Շատ-շատ շնորհակալություն։ Ինչ սիրուն մեխակները։ Փաստորեն այ սրանից է։ Սիրուն է, չէ՞։ Հա։ Էս սրա սածիլից հանեմ մի քիչ։ Հա, լավ, всё, գնացինք տատի մոտ։ Հա։ Էս այդ էլ փոքր-փոքր բոյը քաշ։ Հա։ Ելում, էս երկու հատն էլ վեր կալեք։ Ահա, ապրես։ Մին էլ տես բոյը քաշ գրիզան։ Ապրես, տատս, ապրես։ Կանը մի հատ են ծախտից էլ հանե։ Ոյ, էլի ա տալի, սիրուն ա, չէ՞։ Այն բոյովից որ ասում, տատի։ Այս մի տատիկն էլ է այստեղ ջրում։ Տատի, էս էլ ձեր ծաղկանոցն է։ Չէ։ Չէ, իրար հետ մշակում եք։ Սաղ էլ իրանա։ Այս շատ սիրուն է, որդերը բա։ Հրաշք է, հրաշք։ Բնակարանը որտեղ։ Վայքում եմ ես ապրում, տատի։ Սերի, Էնա ամանը ջարդված է, զգույշ չթափ։ Զգույշ կտանեմ, ոչինչ։ Այ, մի հատ որ խնդրեմ, ինձ ցելոֆան կտաք, որ հլնեք տուն։ Ինչի՞ չեն տա։ Էն ինձ ցելոֆան։ Էդ դանտել ես եմ աջացնում։ Մեր տուն որ մնաս ծախտաղի գա։ Հա։ Դե դու որ դուրսն ես սենց անում, պատկերացնում տուն։ Պատկերացրու տունը ինչ կլինի։ Սերին հլես հրաշքներին։ Շնիկներն են։ Հիշեցի տատուս, սերին պայ վրես։ Հիշեցի տատուս, տատիս էլ ծաղկանոց ուներ, շնիկներ էր անում տարբեր գույների։ Մնացինք ստե։ Որ ես որդեր, ինչ քիփլիկ սիրուն եղել է։ Հան, Կարանք վերցնենք, տատի։ Հա, էս տոկը քանդե։ Որից ես տալի, տատ։ Էս գիտես ինչ սիրուն է։ Որը։ Էս արդեն բացում է, որ բացի, չէ, հրաշք է, հա։ Հա։ Էդ վարդերն է ստացել, չի ոտներով եմ ակացել։ Ցեր, էսի կոտրած ծաղկամանը կդնենք, կբռնենք, հա։ Ուր է։ Որտեղ է, հա, հեյն էր, չէ։ Կան ես, դու պահի վրես, ես դնեմ։ Էս տոպրակի մեջ, սիրելի հետևորդներս, իս ինչքան ծաղիկ տվին, այսի կդնենք, որովհետև սա կոտրված է։ Վայ, շատ-շատ շնորհակալություն, ապրեք, ապրեք, ապրեք։ Էս էլ սենց թող մնաս դե։ Հեսա գնում ենք։ Գնում ենք։ Վերջ, արդեն գնում ենք։ Կանջատեք, Հա, իրարի։ հա, 4 հատ կտնես ամանը մեջը, այդպես ինչ են անում։ հա, ապրես։ Всё, տատի ջան, ապրես շատ։ Վերջ։ Էդ այդ ստալ հետ շատ հետաքրքիր ալ է ծաղիկնի։ Պետք է նրանցից էլ տային, հա։ Որից։ Մենք զանում չենք։ Որը։ Մարգարտա ծաղիկ են, էսան, էսան են կարմիր աման։ Էս։ Էս ինչ ծաղիկ է։ Շատ են կողքերից, կողքերից սիրուն։ Հետաքրքիր էր, ինչ գույն էր։ Տարբեր գույների են։ Եղավ, էս էլ սենց, ապրեք։ Որը խետա հանին։ Հանեցիմ, ահա, բավական է, պահի վրես, հա, գնամ վերցնեմ, թե ոնց ենք տանելու։ Ով չէ։ Սերին, ոնց ենք տանելու։ Տանենք, այն մի տոպրակներ։ Հիմա ջրը։ Էսի կանթովը։ Հա, ապրես։ Տանի կբերեմ։ Ոյ, ապրես, ապրես։ Տատ ջան, Ապրեք շատ, շնորհակալություն, Աստված օրհնի ձեզ, առողջություն, այո։ Սիրունացրել եք ձեր այգին։ Այ Նազո, սպասի, շուռ եկավ։ Ինչը։ Հեռախոսը, սպասի ասեմ։ Որ մասով կայնեմ, որ սիրուն էլի, այստեղ սիրուն ա, այս ծաղիկների մեջ։ Ահա, այնտեղ այն։ Հա, սիրելի հետևորդներ, պիտի ստացվի էլի, հո զորով չի։ Միշտ անցել եմ, ուզեցել եմ հանեմ, տանեմ, բայց տեսեք ինձ նվիրեցին։ Ես շատ-շատ շնորհակալ եմ անչափ տատիներից, իրենց առողջություն, հաջողություն։ Մենք էլ վերցնենք մեր էլած չելածը, գնանք։ Ոյ, այո, շարունակենք մեր, սա էլ նվիրում ա ինձ։ Թող քաղի, մեխակներ եւ վարդեր։ Բարև ձեզ։ Մի հատ էլ քաղի տատ, կլինի 3 հատ, վերցնեմ ուրախ-ուրախ թռնեմ։ Ահա։ Մի հատ էլ տուր, թող 3 հատ լինի։ Հա, ամեն սա էլ քեզ սերս։ Ահա, այդպես։ Դե լավ մնացեք, գնացինք։ Ապրել, ձեզ էլ։ Ահա։ Բերո բարձով Ինչ ա անում տատին։ Կարող ա բան ա քաղում։ Տատ, գնացինք։ Կանի ասեմ պետք չի։ Այ տատի։ Տատի ջան, գնացինք։ Հա։ Հա։ Ահա, ապրես։ Մի քանի օր որ ասենա, Հա։ ասեն մախմարա։ Հա։ Դան անթառամ են ասեմ։ Հələ շատ փոքր ա, մի ամեն զանակ կգասեն դան չեք։ Կգամ, կգամ։ Տան չեն են շատ լավ, մանդր, մանդր ծաղիկնի։ Կգամ, ապրես, դե գնացինք, հաջող, լավ մնացեք։ Դուր պալան, ծյագա Դիր։ ծաղկա, էլ լուսամուտ վրեն դարսադա։ Համեր կգաս մի օր, երբ եթե կդրեմ կտան, այսինքն Կգամ, կգամ։ Չիմանաս աջակում, ես կատամ։ Կգամ, հաջողություն ձեզ։ Այ, գնացինք։ Всё, դուր դասավորեմ։ Ահա։ Այդպես, իրոք, սիրելի հետևորդներ, հրաշք էր էս ծաղկանոցը, դեռ կիսա ծաղկել վիճակում ա, բա որ ծաղկածը տեսնեք ինչ, ամեն անգամ անցնելուց հիասմունքով նայել ենք ու մշակողին էլ իմացանք ով ա, տատիկ, մեծ տատիկ, որը իրոք շատ սիրում ա ծաղիկներ մշակել, իրա գործը, եւ մեծ ուրախությամբ էլ մեզ նվիրեց։ Ահա սա էլ Եղեգնաձոր քաղաքը, եւ մենք էլ գնանք։ Իմ շատ սիրելի հետևորդներս, աշխատանքից վերադարձա ու անմիջապես մտել եմ խոհանոց։ Գնումներ էլ էի կատարել, պղպեղ, լոլիկ, այստեղ բանջարեղեններով աղցան եմ պատրաստել, մարոլ, կաղամբ, լոլիկ, վարունգ, կանաչիներ եւ պատրաստեցի Լիլիթիս եւ նաեւ պատրաստեցի կաբաշկա ձվով Լիլիթի սիրած ուտելիքն ա, սեղան պատրաստ է, մեր հացը ուտենք, շատ ու շատ անելիքներ ունեմ։ Հողամաս երևի չեմ գնա տնային գործերով։ Ես ու Լիլիթն ենք տանը, հաց մաց կտրատեմ։ Դու չես սիրում քո սիրած ուտելիք։ Քո սիրած ուտելիքն ա, մարալս։ Հեսա լցեմ հաց ուտենք, որ տները մաքրենք, չէ՞։ Տները մաքրում։ Ա, երեկ իրիկունը ինչ հավեսին մաքրել էի կուխնին։ Ես պարկած վլոգ էի մոնտաժում, Լիլիթն էլ տար սեղանի մոտ։ Գնաց։ Էլի սունկ եմ լվանում։ Հիմա կասեք, Ռազո ջան, քո սնկերը չպրծան, դե գիտեք ինձ, պահը բաց չեմ թողում, դաշտ եմ գնում։ Սրանք հիմա լավ լվանամ, ինչքան էլ լավ էր, նեն։ Հավեսին, սիրուն։ Լվանամ, էս էլ խաշեմ, գցեմ մարազիլկան, սիրելի հետևորդներս, թող չմնա։ Ընտիր սունկիկներ, դե լվալն էլ շատ դժվար է, տանջալից, ջանջալ, բայց դե հո համով ա։ Լավ սնկեր են, չի լղկվի։ Հա։ Ահա, սիրելի հետևորդներս, տարբեր տեսականի սնկերը եփվում են։ Թող խաշվեն, երեք տեսակի սունկ ա։ Ամեն մեկը առանձին եմ դրել։ Սա կապույտն ա, արդեն երևում ա, թող եփվեն։ Սիրելի հետևորդներ, սնկերը թող եռա, ես էլ անցնեմ այս գործին, տերևները լցնեմ շիշը։ Ինքը թառամել ա լավ, երկու-երկու դասավորել ենք։ Այս կողմից ինքը մի քիչ տենց ուրիշ գույն ա, բայց ներսի կողմից կանաչ։ Այսպես փաթաթում եմ, տեսեք, և շիշը շատ լավ մնում ա, պահպանվում ա։ Տեսել եք, որ բերել եմ, տոլմա եմ պատրաստել, ոչ մի բան էլ չի լինում։ Մենակ թե վախենամ, որ շիշը մեծ ա, կես լիտրանոց շիշ չկար տանը, ես էլ մեկի մեջ կլցնեմ։ Լցնում եմ այսպես, շատերդ գիտեմ այս տարբերակով պատրաստում եք, անում եք, շատ լավ ա լինում, ես էլ չեմ զակատում։ Մեկ-մեկ էլ մի քիչ սարցախցիկ եմ դնում։ Առաջվա նման, առաջ հիշում եմ, մամաս էլ զակատում էր բանկաների մեջ, հետո այս շշերով մոդա եղավ ու մնաց մոդայի մեջ։ Պետք է անպայման տերևները թառամած լինեն ու որ չպատռվեն, էլի, համ էլ սենց փակ մնան։ Փայտս էլ են, որ միշտ սեղմում եմ, նկուղ եմ իջացրել, նրա ծայրին բան էի, շոր էի կապել, որ չծակի, բայց սրանով թույլ եմ սեղմում։ Այսօր, սիրելի հետևորդներս, հողամաս չգնացի, ասի մնամ տունը, ինչքան պակաս, կիսատ, միսատ գործեր կա, դրանք անեմ։ Տեսնեմ ինչ եմ անում, ինչ եմ թողնում։ Հեշտ տարբերակ է շատ։ Ափսոս, շատ խաղողի այգիներ չունեմ։ Իմ թուփը Արտաշատից եմ բերում, մերոնց տնից եմ բերում։ Չնայած Վայքում էլ լիքը շատ խաղողի այգիներ կան, նույնիսկ երևի թուփ վաճառում են, բայց ես սիրում եմ իմ տանը ապրանքը ես քաղեմ, իմ այգուց լինի, ես սարքեմ, այդպես։ Շատ չեմ ուզում սեղմել, համ շիշը, որ մեկա շիշը մեծ ա, սիրելի հետևորդներս, տեղ շատ կա, շատ կա տեղ, չեմ ուզում սեղմել։ Սնկերն էլ արդեն եռացին։ Այսօր հողամաս չեմ գնացել, սիրտս ոնց որ տրոք է, սիրելի հետևորդներս։ Գիտեմ մի բանը պակաս է մնացել։ Տարբեր տարբերակով դնում են, մարդ կա թթու է դնում, աղաջրով մեծ տարայի մեջ դնում են ծախելու, վաճառելու համար։ Սենց էլ են անում վաճառում, շշերով շատ են անում վաճառում։ Խանութներում որ վաճառում են պետական խաղողի տերևները, ջրի մեջ է, ես տեսել եմ։ Երևի աղաջրով զակատած է։ Այսքան տերևը, որ ճիշտն ասեմ, սիրելի հետևորդներս, լավ սեղմած կես լիտրանոց տարայով կլիներ։ Քանի որ տարաս մեծ է, 1 լիտրանոց շիշա, չեմ սեղմում, թող ազատ մնա, համ էլ որ նենց շիշը դատարկ չթվա։ Էս ինչ է քանդվել, լավն են, չէ՞։ Ահա։ Սա էլ այսպես, կարևորը սարքեցի։ Սնկերը անջատեցի, սա փակեմ։ Լավ, փակում եմ ու չեմ բացի։ Եթե այս ընթացքում իջնեմ ներքև տերև բերեմ, այսօր կարամ բացեմ, ավելացնեմ, եթե ոչ, այսպես թող մնա։ Շատ թարմ մնում է, չի փչանում, սիրելի հետևորդներս, դուք էլ այս տարբերակով պատրաստեք, ընտիր է մնում։ Ես դեռ սառնարանում ունեմ, անցած անգամ որ Սիրելի հետևորդներ, գիտեք ինչ եմ որոշել թխել՝ կլոր գաթա, մածունով բան, կլոր գաթա կամ կարող եմ կտրատել, մի խոսքով, մածունով եմ թխում, մածունով եմ պատրաստելու։ Կարագը կտրատել եմ, սիրելի հետևորդներս, ասեմ, որ ինձ մոտ չափ բաղադրատոմս չկա այս գաթայի համար։ Իմ համար սարքում եմ, ալյուր եմ լցնում։ Ահա։ Եվ այս կարագը պետք է ալյուրի հետ տրորեմ, որ փշուրիկներ լինի։ Կարող եմ աղիք պատրաստել, կարող եմ շաքարավազով պատրաստել, բայց ճիշտն ասած սիրտս աղի գաթա է ուզում, ես աղի գաթա եմ սիրում։ Մի հատ աղի կանեմ, մի հատ էլ քաղցր։ Լիլիթը քաղցր ա սիրում, ես էլ աղի։ Այնքան պիտի տրորենք, որ կարագն ու ալյուրը խառնվի հավասար, փափկի։ Ձու չեմ լցնում, միայն մածուն ու սոդա։ Լավ բաղադրատոմս ա, չէ՞։ Պետք է նախապես լցնեի, բայց դե ինչ անեմ։ Սենց էլ ա պատահում։ Այսքանը բավական ա։ Սա շտապ գաթա ա լինում։ Այսքան էլ սոդա։ Արդեն կարող եմ վերցնել։ Բա տեղափոխեցի այս ամանի մեջ, տեսեք ինչ լավ փափուկ խմոր ա եղել։ Շտապ գաթայի խմոր, բայց թողելու եմ մի 15 րոպե ինքը հանգստանա։ Փակեմ, մինչև ստեղ հավաքեմ, խորիզ, մորիզ սարքեմ, պատրաստեմ, պատրաստ կլինի։ Ալյուրը կարող է պետք գա, թող մնա, սա էլ թող հանգստանա։ Որ ճիշտն ասեմ, վաղուց նման գաթա չէի պատրաստել, այսօր միտս ընկավ։ Խմորս համարյա արդեն հասունացել է, դնում եմ մի կողմ, վերցրել եմ 2 թաս, յուղ եմ լցրել, խորիզ եմ պատրաստում։ Մեկը քաղցր խորիզ, մեկն էլ աղի։ Ահա։ Քաղցրը դե արդեն գիտեք Լիլիթի համար։ Շաքարավազ եմ մի քիչ լցնում։ Բոլորը, ամեն ինչը աշկա չափով է։ Սա քաղցր խորիզը պատրաստ է։ Յուղն ու շաքարավազը տրորում հարում ենք մինչև փրփրի, սպիտակի, մի փոքր ալյուր ու վանելին։ Աղը շատ չեմ լցնում, մի փոքր։ Շատ լցնեմ, ահավոր աղի կլինի։ Էն որ գաթան ուտել չի լինի։ Խորիզները պատրաստ են, սիրելի հետևորդներս, և խմորը։ Խմորը, տեսեք ինչ լավ խմոր ստացվեց։ Կիսում եմ երկու մասի։ Մի հատ քաղցր, մի հատ աղի։ Ահա։ Հերթով բացեմ։ Ինչ լավն է խմորը։ Սա քաղցրն է, խորիզը։ Լցնեմ մեջտեղը։ Մի քիչ շատ եղավ խորիզը, բայց դե լավ է։ Ու բերեմ, կպցնեմ, փակեմ, ինչ էլ իրար վրա լավ հավաքվում է, կպչուն հավեսին։ Սա քաղցր է։ Այստեղ մի փոքր ալյուր անեմ, որ չկպնի, սիրուն, մինչև տակը չկպնի, էլի վերցրելուց, սա էլ հիմա աղին։ Աղին։ Ահա։ Եվ նորից կպցնում ենք։ Հավեսին բերենք իրար վրա։ Լիլիթ, մի հատ ամանի սրբիչ բեր։ 2 րոպե թող մնա, մինչև ջեռոցը տաքացնեմ ու բացեմ թխենք։ Առաջինը բացեմ, աղին թխեմ, աղի գաթան։ Կլորիկ սիրուն։ Շատ տափակ չեմ անում։ Ջեռոցը։ Հա։ Երևի երկուսն էլ ինձ թվում է կտեղավորվի սինիի մեջ, սիրելի հետևորդներս։ Երկուսն էլ միանգամից դնեմ։ Ինչ պիտի ասի, որ ոչ մի բան։ Արդեն ջեռոցը տաք է եւ ձվի դեղնուց եմ քսում։ Ով էլ սիրուն նախշեր, հա, Լիլիթ։ Իջնում ես դուրս։ Իջի։ Ու այս երեսի մասը ծակծկենք մինչև վերջը։ Օդ կա այս երեսի շերտի մեջ, տակը։ Ահա։ Եվ գաթաները գնացին ջեռոց։ Ահա, սիրելի հետևորդներս, գաթան էլ է պատրաստ։ Ինչ լավ եղավ։ Տեսեք, ինչ հավեսին եղավ։ Սա աղին է, սա քաղցրը։ Տեղափոխեմ, թող սառեն։ Ահա, համեղություններն էլ պատրաստ են, Լիլիթն է դուրսն է, կսառի մինչև կգա կկտրեմ։ Ես էլ էս մի երկու ամանը լվանամ, մինչև գաթան կսառի, կկտրեմ, դուք էլ կտեսնեք ինչ ձևի է եղել։ Համ էլ այստեղ ավելի պարզ է, սիրելի հետևորդներս։ Երկու կես արեցի, նայեք ինչ լավ է եփել։ Ընտիր։ Փխրուն, փափուկ, բա ինչքան համով է, մանավանդ որ, սիրելի հետևորդներս, աղի է, իմ համար էլ ավելի համով է։